Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք, ուզում եմ, որ դուք էլ լավ լինեք, մեզ մոտ առավոտ շուտ ա, սիրելիներս։ Ամուսիններով մի հատ սուրճ կխմենք և կանցնենք մեր այսօրվա անելիքներին։ Հովուլին տարել ենք պարտեզ, եկել ենք, հիմա Սոնաս էլ կմիանա մեզ, սուրճ կվայելենք ու երեքով միասին այսօրվա մեր անելիքը ասեմ ինչն ա, մեր գործը, մեր ծառերի վրայի վիշնյան բալը հավաքելն ա, որպեսզի կոմպոտ փակեմ։ Շատ չի, այս տարի ոնց հասկացանք, այդքան շատ չի, քիչ-քիչ ա եղել, բայց շատ լավ ա, էլի գոհ ենք, շնորհակալ ենք, որ մեր բակից կարողանում ենք թե ուտել և թե, օրինակ, կամպոտներ, որոշ կամպոտներ կարողանում եմ ես իմ բակի ծառերի վրայից փակել։ Սա այսպես, մինչ դրան անցնելը ուզում եմ ես ձեզ անչափ իմ մեջ շնորհակալությունը խորին հայտնել բոլորիցդ, սիրելիներս, ձեր մեկնաբանությունների համար, ձեր դիտումների համար, նոր բաժանորդագրվողներին եմ անչափ շնորհակալ։ Շատ շնորհակալ ու հպարտ եմ, որ դուք իմ կողքին եք, որ աջակցում եք ինձ իմ ալիքի զարգացման համար։ Խնդրում եմ նույն տեմպերով, նույն ակտիվությամբ շարունակենք, որպեսզի իմ այս վլոգը էլ ավելի ծաղկի, էլ ավելի առաջ գնա, ես էլ սիրով ու մեծ ոգևորությամբ նկարահանեմ հատուկ ձեզ համար։ Դե ինձ սիրում եմ բոլորիդ շատ, կսպասեմ կրկին ձեր ակտիվությանը, մենք սուրճը կվայելենք, կգնանք վիշնյաները հավաքելու, ձեր հետ կկիսվեմ ընթացքը և կնկարահանեմ ասա առանձին հատուկ վիշնյայի կոմպոտի վլոգ։ Եվ դուք էլ մասնակից կլինեք թե հավաքելուն, թե փակելուն։ Հավես օր ենք ունեցել, նենց ա, որ տեղեր կա, երաժշտությունը միացրել ենք, Սոնայից նոր դինամիկը, որ ինքը նվեր ստացավ ծնունդին։ Մեր համար ասել, խոսել, երգեր լսելով հավաքել ենք, արել ենք, որ մեր համար էլ թեթև լինի, ծանր չլինի։ Չնայած ծանր չի, մի քիչ վիշնյա էր, որ միասին արագ-արագ հավաքեցինք և վերջացրեցինք։ Այսպես, սրտիկներս, եկեք դե ես անջատեմ, դուք դիտեք, ձեզ բարի դիտում, մեզ էլ բարի ժամանց։ Սոն, դու էս մեկը կարաս հավաքես, սրա մենակ էս տակերն ա, ու քիչ ա։ Ես ու պապան էլ էն կողմինը նայենք, բալս։ Էս լագյանը թողում եմ ստեղ։ Ինքը զարյադկա չունի՞։ Ախի չես դրել զարյադկի, Սոնա։ Ցույց տամ։ Այս պուպուշիկը արդեն հասնում է, չի հասել հələ ինքը ցոգոլա։ Նայեք, այս սրա հետ է, որ այսենց կլոր, սպիտակ ծիրան չի ու հասնում կորմնո թուշիկ։ Նայեք, ժողովուրդ ջան, այս սրանք կա ամուսինս հավաքենք, նայեք, այն վերևը շատ բարձր է, էդի տենց չի երևում, ես չեմ կարա էլի քաղեմ։ Էսի էս պարիսպի տակը, սենց ոնց որ երկու կողմից, ույ, աճած լինի։ Նայեք, իրանք բարձր են, բայց հələ ստեղից գեղեցկությանը նայեք, շատ սիրուն ա։ Կանեմ կոմպոտ են մանիլ, կոնի, կոնի։ Ամուսնակս գա հավաքենք իրար հետ։ Ես մենակ սենց բաները չեմ սիրում անել։ Որ մեկը չեղավ իմ հետ, ես կյանքում չեմ գա հավաքի։ Ինքն է հավաքում չնայած հիմնականում։ Ես լե նայեք իր պուպուշներին։ Էս էլ իմ բանի կորիզն է, արդեն հասել է, այնքան համով է։ Սրա կորիզները կամ զույգ են լինում, կամ այնքան ձիգ ուռած պինդ կորիզներ ունի, չեք պատկերացնի, հրաշք ա մի հատ էս ծիրանը, հրաշք։ բաներ են։ Ինչ է։ Այդ ինչ է։ Հա, մրջյունները, թե ինչ որ բան է, թե ոչ։ Այնտեղ էլի բան կար, աման կոսություն։ Ոնց գնամ մեջ է որ գնաս։ Ծանր է այս, թևերը պցալ է արդեն բալի։ Այսքան հավաքեցինք։ Համով սիրուն անուշիկ կոմպոտներ կպատրաստեմ սրտիկներս ձեր հետ միասին։ Հավես է, չէ՞։ Ընթացք ընթացքի սվեցի ձեզ հետ հավաքելը։ Հետո անջատեցի ընթացքում, Instagram-ի համար ռիլ հավաքեցի, որ ռիլ տեղադրեմ։ Երկու տեղով նկարահանումներ եմ անում, իմ գործն ավելի բարդ է, համ հավաքում եմ, համ նկարահանում եմ անում երկու էջերիս համար։ Այսպես, գնացինք։ Սիրելիներս, դուրս եմ եկել, այստեղ այսինց մի հատ այս հովին լվանամ։ Երեկոյան թողեցի անեմ, որովհետև չհասցրեցի, ուրիշ գործեր ունեմ։ Շատ հոտերը որ քաղել եմ, ստեղ այս ինձ մի հատ լվանանք։ Ես դատարկեմ։ Ահա, կեսը դատարկեցի նրա մեջ, ջուրը լցրեցի, մի կեսն էլ սրա մեջ, այսինքն, հավես լավ, ընտիր կլվացնեմ, երեխաները բասեյնի մեջ լողանում են, արդեն երևի մի 2 ժամ կանի, վայելում են երեխեքս, էս էլ լվանամ, պատրաստ եմ, բանկաներն էլ կլվանամ, այսինքն, հրաշք։ Օխ, այս լվանամ ստեղ, հովացնեմ։ Հա ջան, սպասի կյանքս։ Ուզում եք ելնեք արդեն։ Ինչի՞ դա պետք կյանք։ Ողողես, ոտքերդ ողողես, բայց դու դուրս չես եկել, որ ողողես, այ կյանքս։ Հա, կբերեմ։ Դու մտի ջրի մեջ ավել լավ է, հո։ Բայ ջուր չանես, հիմա սառն է գալիս, թող մնաս տեղ։ Հիմա սառն է գալիս, տղես։ Գիլաս չի, բալա, կյանքս կուտես։ Բալ կուտին, բալ են։ Հա, դեպս։ Հա ջան։ Ես էլ բերեմ բալես։ Մի հատ աման բերեմ, լցնեմ կամ կերեք։ Տենց մի թռի, արևս։ Օգու, դա տենց մի թռի, կյանք։ Բայց եմ ասում, դու չտեսար ոնց ինքը ընդեղից կանգնեց ու թռավ, բայց զգույշ քիթու բերանը չխփի։ Ես հիացած եմ քեզ։ Բերում եմ կյանքս։ Բերում եմ տղես։ Ոյ, մամա ջան, ոնց է դռնում։ Այ Աստված իմ։ Չէ, Սուն ջան, ո՞վ դնեք ջրի մեջ։ Դրա մեջ լողանում եք, էսի մաքուր լվացրել։ սիրում, պետք է բայց այս բաները հանենք հիմա։ Հեսա կանջատ էլ կհանեմ։ Նորից կլվանամ մի քանի ջուր։ Ջան։ Ինչ ես ուզում։ Վիշնյա չես ուզում։ Վիշնյա չես ուզում։ Գիլասը սառնարանն է, հիմա բերեմ կսառես։ Լավ, սպասի բերեմ։ Չեք ուզում հելնեք։ Սոն ջան, արդեն իրիկուն ա, քանի ժամա մեջն եք։ Հովը պարտեզից եկել ա ու մեջն ա բալես։ Դե ուրեմն տեսնեմ ես մի 10 րոպեում կարամ սրանք մաքրեմ։ Արագ-արագ սրանք մաքրեմ։ Օ, սիրուն։ Կոմպոտի սեզոնը համարենք բացված։ Սիրելիներս, այսքանը մաքրեցի, ոնց տեսնում եք, բայց էլի ունեմ։ Մի քիչ էստեղ ունեմ, եկեք ես էլ դատարկ եմ ստեղ։ Ահա։ Վայ, ինչ հավես է, դուրս է տենց որ ազատ, ազատ անում ես, չէ՞։ Ովուլը վատանում ա, որ ես շլանգը բերում եմ, չի ուզում, որ ես օգտագործեմ։ Ինքը պետք ա մենակ օգտագործի։ Այսենց։ Հիմա այս մի մասն էլ մաքրենք։ Մի սենց աման է լինում։ Արագ-արագ, բանկաները չգիտեմ, հիմա չեն ուզում հելնեն։ Երեխեք, գնամ բաղնիքը տաք ջուրը բացեմ։ Բացեմ տաք ջուրը, լողանան հելնեն արդեն։ Սոնա ջան, գնամ բացեմ, հելնեք արդեն։ Հեսա մի րոպեից բացեմ, բալես, հելեք, հելեք լողացեք, սիրուն։ Չորացեք, հավես ձեր համար անցավ։ Հաց կուտեք ու կքնեք։ Մաման էլ կհանգստանա, որ վաղը հովին տանեմ գամ ու անցնեմ գործերից։ Այսօր այնքան զբաղված եմ եղել, որ ես էսի այսենց թողեցի, չհասցրեցի անեմ։ Բայց ոչինչ։ Խնդիր չկա։ Ի՞նչն եք դզում, բալես։ Եթե դուրսը չանեմ, պետք է ներս անեմ։ Ամուսինս որ տունը լիներ, էսի չէր մնա։ Ինձ կօգներ, հիմի արել էինք։ Շատ ենք միասին զակատներ արել։ Շատ-շատ։ Ամենասկզբից մենակ կամպոտ էինք կարողանում անեինք, կամպոտներն էինք անում։ Հետո հարսիկս եկավ մի տարի, մի 2-3 օր մնաց։ Շատ մեծ գնումներ էինք կատարել, չնայած իրենք էլ իրանց հետ էին էլի գնումներ կատարել բերել, ինչպես միշտ։ Ասեմ, հարսիկս եկավ, երեխեքին թողել էր մամայիս մոտ, եկավ 2-3 օր մնաց։ Ամբողջ ձակատները օրվա մեջ երեք տեսակ բան ենք փակել, ամբողջ ձակատները արեց, դրեց, սովորացրեց, հելավ գնաց։ Շնորհակալ եմ, տեսեք, հենց նես չեմ հարսիս էլի գովում, հարսսա, հարսսա գովում եմ, արժանիքներ ունի, գովում եմ։ Ասենք, որ միշտ իմ կողքն է, խի չգովամ, խի չասեմ։ Ուզում եմ ասեմ, իմ հարսիկն ա եկե, մնաց է, զակատներից հետ ինձ սովորացրե, նախ Պարտի, պարտի։ Չէ, դες չէ։ Պարտի, դե, հակառակ, հակառակ, հակառակ։ Թաթիկները դուր։ Սիրելիներս, երկարում է վլոգը, բայց ոչինչ, երևի թե ինչ որ մի տեղ էլ կարագացնեմ, որ ձանձրալի չլինի, կամ եկեք ստեղից անջատեմ, արդեն պարզ է, մի քիչ մնաց։ Մի քիչն էլ որ անեմ, երևի ինձ թվում է լիքը կլինի, դե այնվաղ տերևներով էր լիքը, մի քիչ այդքան շատ լիքը չի լինի, բայց ամեն դեպքում գնացի մնացածն է առանց ձեզ անելու։ Շարունակությունը նորից կնկարեմ սրտիկներս։ Սիրելիներս, ուզում եմ ցույց տամ, մի հատ սենց լաւ բան եմ վերցրել։ Մաղեր պստիկ ունեի, բայց սենց լաւ մեծ մաղ չունեի, որը որ անհրաժեշտություն ա ուղղակի։ Այս սենց հանեմ, հիմա ես հետո մի հատ նորմալ բան կանեմ, ինչքանը որ դուրս գա, ոչինչ։ Այս սենց։ Հա ջան։ Ոչինչ, բալես, կետի ջրից է։ Այսպես մի հատ։ Չէ, տանեմ այնտեղ մի հատ ջրով ցայեմ, բերեմ։ Հա, հո։ Եկա, տղեկ, մի րոպեից գալիս եմ։ Մի րոպեից գալիս եմ, արերս։ Մտեք ներս, էսի դնեմ թող հանգի ու գամ։ Շրջեմ կամերաս, մի փոքրիկ։ Հա ջան։ Հա, տղես։ Եկա, տղես։ Մտեք ներս։ Օխոյ։ Անտիր, հաճելի է։ Որ ոնց որ խաղան այս ջրի հետ անընդհատ։ Չէ, ինչքան հավես է։ Ջանա, եկա, տղես։ Էսի դնում եմ քանվի դուրսը, հենց մնա կյանքս։ Ու մաման գալիս է ներս։ Իմ տղեն ժարիտ ա ուզե, գնամ ժարիտ պատրաստեմ, որ ինքը հաց ուտի, այսինքն մենակ ինքը չէ, բոլորս հաց կուտենք, ինքը ժարիտ ա ուզե իրա սիրելի ժարիտը պետք ա պատրաստի մայրիկը։ Իմ բալեքը լողացան, մտան բաղնիկ տակ ջրի տակ լողացան։ Հեսա մի բան կտամ, թող զբաղվեն։ Նստեն մինչև հացն էլ լինի, հացը կուտեն, մինչև ուտեն, մինչև մի փոքր այս կողմ այն կողմ ու արդեն կքնեն։ Այս ջրերն էլ լցնում եմ ծառերի տակ։ Ահա, всё, ոչ։ Եկա, բալես։ Գիտեմ, տղես, էդի ջրից ա, երկար որ մնացել ես ջրի մեջ, դրանից ա, սիրտս։ Այս սենց էլ էստեղ։ Եկա կյանք։ Գնացինք, եկա արևես։ Եկա մամայի սիրուն տղա։ Էսի կտանեմ ներս, թող էսի սենց քանվի։ Գնացինք, սիրելիներս։ Սիրելիներս, առավոտ շուտ ա մեզ մոտ, հովից տարել եմ պարտեզ, եկել եմ, այստեղ ցույց տամ բանկաները, 10 հատ լվացրել եմ, ամեն դեպքում 10 հատ արել եմ։ Վիշնյան դե, ինչպես տեսաք, երեկ լվացրել եմ, ամեն ինչ պարզ ա ջրել եմ, շաքարավազը պատրաստել եմ։ Հիմա կսկսեմ լցնել բանկաների մեջ։ Ես 3 լիտրանոց բանկայի մեջ լցնում եմ 250 գրամ շաքարավազ, մոտավոր այդքան եմ ես լցնում բանկաների մեջ շաքարավազը։ Հիմա եկեք լցնեմ մի երկուսը ձեր հետ ու կմիանանք հետո։ Սիրելիներս, Instagram-ի համար էի նկարում, երկու բանկա նկարեցի, հիմա շարունակեմ մնացածը ձեզ հետ։ Երկու տեղով նկարահանումներն էլ ավելի ա երկարացնում ու բարդացնում գործս, բայց ոչինչ։ Ինձ թվում է 10 հատ չի լինի, Տեսնեմ։ Նորմալ է։ Այսչափ արագ-արագ լցնեմ, անցնեմ գործիս։ Ջուրը վրան է, եռում է արդեն, համարյա հեսա կեռա։ Այս մեր խոհանոցի պատուհանի պատճառով իմ վիդեոների լուսավորությունը լավ չի ելնում։ Հակառակ ոնց որ դրած լինի, էլի։ Ավելի լավ 8 հատ կլինի։ 10 հատ ամեն դեպքում է արել, բայց թող 8 հատ լինի։ Պետք էլ չի որ շատ լինի։ Նորմալ է։ Եկեք սա բաժանենք այս մնացածի մեջ, մի քանի հատ սրան, քանի վերջին արդեն շատ լցրեցի։ Թող այսքան լինի։ Նորմալ է, բոլորն էլ լավ լցրել եմ։ Երկու հատ է սրանց հետ լցնում։ Վերջ։ Սա էլ իմ կոմպոտները։ Այս արագ-արագ բանեմ։ Չափը նորմալ է։ Այ չէ, կուսուկները լսեմ որ։ Այս երկուսը լցած է։ Ես շատ քաղցր կոմպոտներ չեմ սիրում։ Դուք էլ եթե փակում եք, սիրելիներս, ուրախությունով փակեք, առողջ վայելեք ձմռանն էլ։ Ահա և վերջ, սիրելիներս։ Սա էլ այսպես փակեմ, անցնեմ զակատելուն։ Արդեն երկու հատ լցրեցի, հիմա երրորդն էլ լցնեմ։ Ա, շոր։ Սիրելիներս, ուրախությունով կլինի առողջ, ուրախ վայելենք, խաղաղ ձմեռ թող լինի։ Սա էլ մեր կոմպոտները, ես արագ-արագ կփակեմ։ Երկու հատ լցրել եմ, ջուրը քիչ է, երեք-երեք հատով եմ գնում գազօջախին, բայց իզուր էլ չբերեցի այն մեծ կաստուրկայով միանգամից դնել։ Վերջ։ Սա էլ էսպես։ Ահա և վերջ, սիրելիներս, սա էլ հաջորդ օրն է, ուզեցի վերջնական տեսքը ցույց տամ։ Եվ ասեմ, որ շնորհակալ եմ դիտելու համար, սրտիկներս ովքեր էլ որ փակոցները սկսվել է արդեն անում եք, բոլորինդ ուրախությունով լինի, թող առողջ, խաղաղ ձմեռ լինի, սրտիկներս, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգում։